ԱՄՆ-ում արդեն 2 ամիս շարունակվող նավթի արտանետումները կասեցնելու շուրջ լարվածությունն արտահայտվում է սահմանապահ ուժերի ծովակալ Թեդալենի և նահանգապետ Բոբի Ջինդալի միջև առաջ եկած հակասությունների տեսքով։ Չնայած Ալենը Լուիզիանա այցելելով փորձում էր մեղմել իրադրությունը քաոսի վերածվելու մասին անհանգստությունները, նահանգապետ Ջինդալը նույնիսկ չդիմավորեց Ալենին։ Ջինդալը զբաղված էր Ալենին քննադատելու աշխատանքներով, նրան մեղադրելով լաստանավերի աշխատանքը 24 ժամով դադարեցնելու հրամանի համար։ 24 ժամում այս լաստանավերը հազարավոր տակառ նավթ կներքաշեին, հայտարարում է Ջինդալը, պատասխանելով Ալենի այն պատճառաբանությանը, թե նավերի դադարը հարկավոր է դրանց անվտանգությունը ստուգելու համար։ Ջինդալը մինչև ուղղաթրով դեպի ճահճուտներ ուղևորվելը կոչ արեց, որ երկրի դաշնային կառավարությունը դիմի ավելի հրատապ քայլերի և մեղադրեց դաշնային իշխանությունների նրա համար, որ պետական մի շարք գործակալություններ տեղյակ չեն, թե նավթի արտանետումների հարցերով ինչ է տեղի ունենում դաշնային մյուս հաստատություններում։ Ալենն ավելի զբաղված տեսք ուներ, որը մամլո ասուլիսի ժամանակ պատասխանեց միայն 2 հարցի։ Նրա խոսքերով նոր հանքահորատման աշխատանքները, ինչի նպատակը պայթած հանքից նավթի արտանետումները կանգնեցնելն է, սկսվելու են ծրագրվածից ավելի վաղ, սակայն գործել կսկսեն միայն մի քանի շաբաթից։ Պայթած մատույցի ընդերքի խողովակային ծածկող գմբեթի միջով միայն 1 օրում դուրս է մղվել մոտ 3 միլիոն լիտր նավթ, նույն օրվա ընթացքում այրվել է 612 հազար լիտր։ Մինչ այժմ օվկիանոսն է թափվել մինչև 450 միլիոն լիտր նավթ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։